Magnolievo tvoievo qui ser quam me. Aragelagan, zinu varial, mederi mets handes kajutyan. Martinos vor tvovani pasas vgaial. Yeragahas surpat sarkis, yer martinos psagavok. Barefos lerugar der vastanzans meros. Aragelagan, Zenkov sparazinvats, mdar tajutyan handesi mej. Ko Martinos vortu het miasin, Parskastanum vgayutyun tvetsis. Ov aragahas surp sarkis, yev Martinos psagavorner. Barefos yerek, tiroch archev mer anzeri hamar. Sireliner, Ավասի շարականագրի խոսքերով այս տարի մենք ևս մեկ անգամ մեր աղոթն ենք բարձրացնում և հայցում ենք Սուրբ Սարգիս զորավարի և իր որդու Մարտինոսի բարեխոսությունը մեր անձերի համար, մեր բարեկամների համար, մեր սիրելիների համար, մեր ընտանիքների համար, մեր քաղաքի համար, մեր երկրի համար, բոլոր բոլորի համար և համայն աշխարհի խաղաղության համար։ Եվ ահա Սուրբ Սարգսի անունը կրող այս փոքրիկ մադրան մեջ, որ նիվիճակի չէ ընդգրկելու բոլոր ցանկացողներին, ովքեր ցանկանային Սուրբ Պատարագին իրական մասնակցություն ունենալ, հավակված այստեղ հարաբանում ենք Սուրբ Սարգիս զորավարի հիշատակը և իր որդու Մարտիրոսի և իր հետ նահատակված 14 զինվորների, որոնք այլ հնարավորություններ ունեին իրենց առջև, բայց նախընտրեցին մեռնել, քան ուրանալ Քրիստոսին և Քրիստոսի հավատքը։ Դրա համար ասում է առաքելական զենքով սպառազինվեցիր, զորավար լինելով, ինքը սպառազինված էր այն ժամանակվա հնարավոր բոլոր զենքերով և հաղթական զորավար էր, ոչ մի պատերազմում պարտություն չկրած, իր բոլոր ճակատամարտերը հաղթանակած, բայց երբ եգավ պահը ընդրության, այլ ընրանքի, թողեց այդ բոլոր երկրավոր զենքերը և սպառազինվեց առաքելական զենքով։ Որն էր առաքելական զենքը? Քրիստոսին վգայելու զենքը, Քրիստոսին հայտարարելու զենքը, Քրիստոսին հավատարիմ լինելու զենքը, արդարության զենքը, խաղաղության զենքը, ճշմարտության զենքը, որով առաքյալը ասում է սպառազինվեք, ասում է վերցրեք ձեր վրա հավատքի վահանը և վերցրեք ձեր ձեռքը հոգու սուսերը։ Ուրեմն այդ երկրավոր զենքերը մի կողմ դրեց և առաքելական զենքերով, առաքյալի թվարկած զենքերով սպառազինված մտավ Քաջութեան հանդես։ Եվ ուրեմն տարիներ շարունակ ինքը կարողացել էր իբրև զորավար զարմացնել շատերի իր զենքի ուժով, իր հաղթական բազուկով, իր սխրագործություններով և քաջագործություններով։ Եվ ահավասիկ եկավ պահը այդ զենքերը վայր դնելու և հավիրենական հրկության զենքերին ապավիրել։ Դրա համար մտավ Քաջութեան հանդեսի մեջ, ցույց տվեց, որ ինքը ոչ միայն զորավոր է զենքով, այլև զորավոր է Աստուծո խոսքով, զորավոր է առաքելական բանի քարոզության, զորավոր է ճշմարտության համար նահատակվելու պատրաստակամության, զորավոր է արդարության նկատմամբ իր նվիրվածության, զորավոր է քրիստոնեական խաղաղության նկատմամբ ուրեցած
իր մեծագույն նվիրումով եւ զորավոր է իր հավատքով եւ զորավոր է Սուրբ Հոգու շնորներով եւ դրա համար թշնամական մի երկրում քրիստոնեության նկատմամբ թշնամական մի երկրում Պարսկաստանում իր դերատի որդու հետ այդ նահատակության պսակին արժանացավ չհրաժարվեց Քրիստոսից, չհրաժարվեց հավատքից, չհրաժարվեց ճշմարտությունից, չհրաժարվեց արդարությունից եւ արդարության պտուղ խաղաղությունից. Այսօր մեզ համար Սուրբ Սարգիս զորավարի կերպարը պետք է դառնա օրինակ բոլոր առումներով եւ բոլոր մակարդակների վրա. Բոլոր մակարդակների վրա. Որովհետև այսօր մեր առջև դրված չէ լինել չլինելու իրականություն։ Մերնելու խնդիր չկա մեր առջև դրված։ Մեզանից ոչ մեկը չի պահանջում մահանալ Քրիստոսի համար, նահատակվել Քրիստոսի համար։ Բայց եթե նայենք մեր շուրջը եւ նայենք ինքներս մեզ, ավելի առարգայական, ավելի նյութական, ավելի չնչին, ավելի սին եւ դատարկ բաների համար պատրաստ ենք մեր հավատքը փոխել, ուրիշ հավատք ընդունել, ուրիշ հավատքի հետևից գնալ, ուրիշ աստվածների երկրպագել, ուրիշ սուրբերի պաշտամունք մատուցել։ Միշտեր Սուրբ Սարգիս զորավարը, որ կարող էր իր զենքի ուժով պաշտպանել իրեն, հրաժարվեց այդ պաշտպանությունից, որպեսզի երկնքի թագավորի հավիտենական հանգստի մեջ մտնի։ Իսկ մենք այսօր առանց նահատակության անհրաժեշտության մեր կյանքի դժվարություններին դեմ հանդիման պատրաստ ենք առաջին իսկ փորձության ժամանակ մեր հավատքը ուրանալ, մեր նվիրումը մոռանալ, մեր հայրենիքը դալաջանել, զանազան, դադար եւ չնչին բաների համար մեր հավիտենական ճշմարտությունները վաճառքի հանել։ Նշանակում է, թե Սուրբ Սարգիս այսօր մեզ գալիս է սովորեցնելու ասելով. «Մի վաճառեք այն, ինչ որ թանկագին արյան ձեռք բերեցի»։ Ինչ որ նահատակների արյան ձեռք բերեցի։ Ինչ որ Թադիոս եւ Բարտոլոմեոս Արաքյալների քարոզության ձեռք բերեցի։ Ինչ որ Սուրբ Գրիգոր Լուսավորչի 13 տարիներ խորբիրաբում տանջվելուց եւ տարապելուց ձեռք բերեցի։ Ինչ որ Սուրբ Մեսրոպ Մաշկոցի տկնության ձեռք բերեցի եւ մնացած մեր բոլոր հայրերի աղոթական մասնակցության ձեռք բերեցի։ Այդ ձեր վերած արժեքները էժան գնով մի վաճառեք, մի դավաճանեք, այլ երեք հավատարի, որովհետև աշխարհի հարկը սին է եւ անցողի, իսկ հավիտենական ճշմարտությունները մշտընջենական են։ Եվ այդպիսի մշտընջենական ճշմարտություններից է հավատքը, ազգային հավատքը, ազգային սրբությունները եւ այն հայրենիքը, որ մենք ունենք։ Եվ տեսեք, Սուրբ Սարգիսը զորավար էր, որ նշանակում է, թե քրիստոնեության մեջ զորավար լինելը, զինվոր լինելը արհամարելի բան չէ, այլ ընդհակառակը գովելի եւ կրակուսելի։ Որովհետև զինվորը պաշտպանում է հայրենիք, զորավարը պաշտպանում է սրբություններ։ Եվ հետևաբար Սուրբ Սարգիս զորավարը գալիս է մեկ անգամ ևս մեզ, նամանավան տղամարդկանց եւ երիտասարդներին սովորեցնելու Քրիստոսին հայրենիքի միջոցով ծառայելու անհրաժեշտությունը եւ հրամայականը։ Եվ այսօր որքան հաջող փորձում ենք մեր զավակներին բանակից ազատել,
բանագից խուսափել զանազան պատճառաբանություններով, զանազան մտածումներով, զանազան շահագրգռություններով, միշտերբ մեր զորավարները Սուրբ, Սուրբ Սարգիս, Սուրբ Վարդան, Սուրբ Գևոր և մնացած շատ ու շատ ուրիշ զորավարներ, որոնք սրբության ու սեպսակին արժանացան, մեզ սովորեցնում են այս պարզ ճշմարտությունը, որ զենք վերցնելը հայրենիքի համար, սրբությունների համար, ընտանիքի համար, մեր ձավորի սիրելիի համար ընդունելի է քրիստոնեության մեջ և հակառակ չէ քրիստոնեության սիրո սկզբունքի, որովհետև ինչպես Արաքյանն է ասում, սպառազինվեք, որպեսզի չար օրը չարի դեմ կարողանաք պայքարել. Եվ սա ճշմարիտ է ինչպես հոգևոր պայքարի իմաստով, այնպես էլ մարմնավոր պայքարի իմաստով։ Ուրեմն, Սուրբ Սարգիս զորավարի հիշատակը, երբ որ մենք նշում ենք, և գալիս եք ինչ-որ մի բան փորձելու ստանալու Սուրբ Սարգսից, նամանավանդ երիտասարդները, միայն ստանալու մասին չէ, որ պիտի մտածեք, այլ նաև լինելու, տալու, դառնալու, փոխվելու, վերանորոգվելու. Մենք սիրում ենք միշտ ստանալ, տալու մեջ դանդաղաշարժ է, մենք ինքներս մեզ փոխելու մեջ դանդաղաշարժ է, ուրիշներին քննադատելու մեջ արագաշարժ, բայց այսօր Սուրբ Սարգսի կերպարը մեզ ասում է, եղեք այնպիսին, ինչպիսին ես կարողացա լինել, ես էլ սովորական մի մահկանացու էի, սովորական մի մարդ, որ մտավ ասպարեզ իբրև զորական և զորավարի փառք վաստակեց, բայց այդ զորավարի փառքը պատճառ չեղավ, որ Սուրբ Սարգիսը հեռանար Աստծուց, մոռանար նրան, այլ ընդհակառակը մնաց հավատարի մինչև հիմա և իր արյան պատրաստ եղավ կնքելու իր մահկանացու և դառնալու հավիտենական արքայության ժառանգով և դրանով դառնալով բարեկոց մեզ համար երիտասարդների համար։ Եվ քանի որ ինքը իր նահալալության պահին ըստ ավանդության խնդրեց Աստծուց, որ ով որ իրեն դիմի, իր բարեկոցությանը դիմի, ստանա իր բարի իր ձերի կատարումը, դրա համար էր մեր ժողովուրդը այս բոլոր դարերի ընթացքում իր բարի իր ձերի կատարման համար դիմում է Սուրբ Սարգսի բարեկոցությանը և ստանում է, բայց դարձյալ ասում է, միայն եկեք ստանալու մասին չմտածեն, այլ նաև տալու մասին մտածեն, լինելու մասին մտածեն, փոխվելու մասին մտածեն, նմանվելու մասին մտածեն, Սուրբ Սարգսի նման կերպարին նմանվելու մասին մտածեն։ Եվ ավարտիք այսօր մենք համարում ենք մեր եկեղեցվով իշխանության, տնօրինության, համարում ենք երիտասարդության օր և հրավիրում ենք այսօր մեր երիտասարդներին եկեղեցիներ, որպեսզի ստանան Աստծո օրհնությունը և դիմեն Սուրբ Սարգսի բարեկոցությանը, ոչ միայն ընտանիք կազմելու համար, ոչ միայն իրենց սիրո նպատակին հասնելու համար, այլ նաև ընդհանրապես իբրև երիտասարդ Աստծո առջև ճիշտ կեցված ունենալու համար, Աստծո առջև ճիշտ նկարագիր ունենալու համար։ Ուստի և այսօր շնորհավորում ենք մենք մեր բոլոր երիտասարդներին, մեր աղոթն ենք մեր բարձրացնում և մեր օրհնությանը ուզում ենք ավելացնել Սուրբ Սարգսի բարեկոցությունը և Աստծո բազմաբյուր օրհնությունները, որպեսզի ձեզ վրա իջնեն այն բոլոր շնորհները, որոնք կարող են պատկաբերել
վաղը միսոր եւ ապագայի ամուր ընտանիքներ կազմեցեք երիտասարդներ ամուր եւ անսասար հավատարմության վրա հիմնված մարկային հավատարմությունը սկսվում է աստուծո նկատմամբ հավատարմության եթե մարդը աստուծո նկատմամբ հավատարի չէ իր մերձավորի իր սիրելի իր կնոջ իր ամուսնու նկատմամբ հավատարիմ լինել չի կարող Աստծո նկատմամբ հավատարմությամբ է, որ մարդկային հավատարմությունը արժեք եւ իմաստ է ձեռքբերում։ Երևաբար Սուրբ Սարգսի բարեխոսությունը մեզ սովորեցնում է այս հավատարմության արժեքը։ Ուրեմն, երբ որ ընտանիք եք կազմում, պիտի իմանաք, որ այդ ընտանիքը կազմվելու է հավատարմության անխարտ եւ անսասան խարսքի վրա։ Այլևս չկան ուրիշ փորձնական երևույթներ։ Մեկ անգամ միշտ որոշումը կայացվում է, եւ մեկ անգամ միշտ այդ որոշմանը հավատարի մենք մնում։ Այսօր այս փոքրիկ մադուրում, այս սուրբ պատարագի ընթացքում, նաեւ բնականաբար մեր մտածումները գնում են դեպի ապագայի այն լավ օրերը, Երբ որ մենք ունենանք մեր քաղաքում Սուրբ Սարգսին նվիրված ավելի մեծ եկեղեցի։ Եվ ուրեմն հրավիրում ենք մեր քաղաքի իշխանավորներին եւ ոչ իշխանավորներին, մեծահարուստներին եւ ոչ մեծահարուստներին հասկանալու համար եկեղեցու արժեքը, եկեղեցու շենքի արժեքը, որպեսզի մեր հավատացյալ ժողովուրդը դրսում չմնա, այլ կարողանա հավաքվել եկեղեցու գավթում, եկեղեցու ներսում։ Ուրեմն եկեղեցին անհրաժեշտություն է, ոչ թե շռայլություն, ինչպես ոմանք կարծում են։ Եվ աջուձա երբեմն այդ քննադատությունն են հնչեցնում, թե ինչ կարիք կա այսքան շատ եկեղեցիներ կառուցել։ Եկեղեցիներ կառուցելուց ավելի լավ բան չկա, որովհետև դա հնարավորություն է տալիս մարդու եկեղեցու մեջ հավաքվելու եւ աղոտ կանելու, իսկ աղոտ կանող մարդը չարիք չի գործում։ Աղոտ կանող մարդը չարություն չի մտածում, չարություն չի խորում։ Եվ փորձում է աստուծո առջև ներկայանալ իր բարի եւ հավատարիմ սարքը։ Ուրեմն այս մտածումներով, այս երազանքներով, այս ծրագրերով այս տարի մեկ անգամ ևս Սուրբ Սարգսի բարեխոսությանը դիմեցին և Սուրբ Սարգսի տոնը նշեցին սիրելիներ։ Կա ասված, որ Սուրբ Սարգսի բարեխոսության ձեզանից յուրաքանչյուրի իրձը, բարի իրձը իր կատարման հասնի։ Ձեր նուրազները կատարվեն, ձեր բարի նպատակները իրականանան։ Եվ Սուրբ Սարգսը իր արագահաս ընթացքով հասնի օգնության բոլոր մեղյալներին, կարոտյալներին, Բոլոր նրանց, ովքեր իր բարեխոսության եւ իր օգնության կարիք ունեն։ Եվ թող Աստուծո սերը, գտությունը եւ ողորմությունը լինեն յուրաքանչյուրիս հետ։